100,000 բնակչի սպասարկող Մարտունու բժշկական կենտրոնը նոր եւ ժամանակակից ռենտգեն սարքավորումով վերազինված ռադիոլոգիայի սենյակ ունի։ Այն հնարավորություն է տալիս կատարել ճշգրիտ եւ արագ դրոշում ունենալով ավելի բարձրորակ պատկեր։ Տվյալ ապարատում մեզ թույլ է տալիս հիվանդի նախապատրաստումից հետո վարկյաների ընթացքում ռենտգեն ապարատից էկրանի վրա ստանալ ռենտգեն նկարը եւ նույն ժամանակ թույլ է տալիս հիվանդին հետազոտել տարբեր դրությամբ։ Նախկին ապարատը ուղում է եւ կատարում ենք օրինակ վնասարի ռենտգեն հետազոտություն, յուրաքանչյուր հատված կատարում ենք առանձին։ Այժմ տվյալ ապարատը թույլ է տալիս վնասարի բոլոր հատվածները միաժամանակ կատարել ամբողջ ռենտգեն նկարը։ Ռենտգեն սարքը բուժհաստատությանը տրամադրվել է Եվրոպական միության եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության օժանդակությամբ, այն միտված է COVID-19-ի տարածումը կանխելուն։ I think Եվրամիությունը եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության Եվրոպական տարածաշրջանային գրասենյակը համավարակի հենց սկզբից Հայաստանի կողքին են տրամադրելով անմիջական աջակցություն բուժաշխատողներին եւ առաջնային բուժանձնակազմին, ինչպես նաեւ նպաստելով առողջապահական համակարգի հզորացմանը։ Նույնիսկ համավարակի ավարտից հետո տրամադրված սարքավորումը կշարունակվի օգտագործվել օգուտ Հայաստանի քաղաքացիների։ Հայաստանը եւս բարձր գնահատում առողջապահության ոլորտում միջազգային բազմակողմանի գործակցությունը։ Անահիտ Ավանեսյանը նկատում է, սա իսկապես կարևոր ներդրում է բնակչության առողջության բարելավման ուղղությամբ։ Երկար տարիների գործակցությունը շարունակվելու է եւ ուղղված է լինելու մարզային բժշկական կենտրոններում բուժօգնության որակի բարելավմանը։ Շատ կարևոր քայլ է մարզային բժշկական օգնության որակը բարձրացնելու առումով, ինչը մեր առաջնահերթություններից է։ Մենք COVID-ի ընթացքում մեր ռեսուրսների հավասարաչափ համամասնորեն բաշխումը իրականացրել ենք նաև մարզերում, ուժեղացնելով մարզային բժշկական կենտրոնների հնարավորությունները, սարքավորումները, շենքային պայմանները։ Եվրամիությունն աջակցում է Հայաստանի առողջապահական ծառայությունների մատուցման ու մատչելիության գործում։ Խոսքը նաև COVID-ի դեմ պայքարի մասին է։ COVID-19 համավարակի հաղթահարման ուղված անհապաղ աջակցությունից բացի Եվրոպական միությունը Հայաստանի կողքին է նպաստելով երկրի առողջապահության ոլորտի ամրապնդմանը։ Համերաշխություն հանուն առողջության Եվրամիության նախաձեռնության նպատակն է առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ համագործակցությամբ օգնել Հայաստանին դիմակայուն առողջապահական համակարգի տեսլականն իրականացնելու գործում։ Առողջության մատչելիությունն ու առողջապահական ծառայությունների մատուցումը կարևոր են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առողջ ապրելակերպի եւ բարեկեցության համար, եւ մենք աշխատում ենք միասին հասնելու այդ արդյունքին։ 2022 թվականին նախատեսվում է Մարտունու նոր բժշկական կենտրոնի շինարարական աշխատանքների ավարտը, որից հետո պոլիկլինիկական եւ հիվանդանոցային ծառայությունները կտեղափոխվեն նորակառույց բժշկական կենտրոն։